Örtün im Facebook վերադառնալու միակ նպատակը հետևյալն էր, որ ես ներկայացնեմ ժողովրդին իմ նախագծերը, բայց ինչ որ կատարում են ստիպես, որպեսզի ես խոսեմ, բարձրաձայնեմ, բոլոր չմնամ մեն դիրող իրավիճակին, որը ինձ ցավապաճարում, են ինչ կատարվում ա Facebook-ում, են ինչ կատարվում ա շրջապատում, են ինչ իմ ժողովրդը չի տեսել, լավ, ժողովրդի անունից չխոսեմ, են ինչ իմ հերը, իմ պապերը չեն տեսել, ու են ինչ ես չեմ տեսել, տեսնում եմ ես գեյ պարադը, որը ես քննադատում եմ, որպես ամենաուժեղ ակտիվիստ դեմ եմ լինելու այդ ամեն ինչին, որովհետև կա շատ կարևոր փաստ, չեմ ընդունում ես, ու իմ նման լիքը մարդ, ու մեր տեսակն ա ուրիշ, մեր մտածողությունն ա ուրիշ, ու ինչ ուզում են թողանեն, բայց պետք չի դա բարձրաձայնել, ու նման բան չի կարա Հայաստանում լինի, եթե լինելու ա, թող լինի, հետո կմտածեմ ես ես երկրում կապրեմ թե չէ, էդ մեկ էդ ուղակի. Երկրորդ, ես ադրբեջանցու հայի սիրո պատմության մասին, հա, նախ ինձ էլ որպես մարդ չի հետաքրքրում, թե մեր հայ աղջիկը ում ա սիրում, բայց չի հետաքրքրում այնքանով, ինչքանով որ դա բարձրաձայնված չի. Հայկ Բարսեղյան ջան, ընկեր ջան, ես չեմ ճանաչում, դու ով ես, ո ընկերուին շատ հարազատ մարդ ա դրնել մի կողմ, անի ես շատ սիրում եմ, բայց եղբայր, երբ որ դու մտնում ես ուղիղ եթեր, մի վիրավորի, մի նեղացրու են մարդկանց, ովքեր կարանքով հետ համաձայն չլինեն, ապեր կան բաներ, որոնք չպիտի թույլ տալ, որովհետև թուրքը մնում ա թուրք, մենք դարեր շարունակ տեսել ենք, ու ազգային մտածողության մեծ խնդիր ունենք ինքնապահպանման, այդ ազատությունը ուրիշների համար է ասված, որոնք բարենպաստ աշխարհագրական դիրքում են ապրում, որոնց կողքը նման սելջուկներ ու դավաճաններ չեն, նման եթե դու պատմություն ուսումնասիրեր, դու հասկանայիր, որ այդ չի խնդիր, այդ տեսակ չի, այդ մտածողություն ա, թուրքի ու հայի մտածողություն, որը հենց գենետիկորեն ա գալիս, ու ինչ ուզում ես արա, զենքը ձեռքից հետ բաց մի թող, իրանց հետ խոսալուց, մի օր կհանդիպենք, մենք կբանավիճենք իրա հետ, բայց ես որպես տղամարդ, տղամարդու, եթե դու քո կարծիքն ես հայտնում, ուղիղ եթեր մի մտի, ասեմ նման վիդեո արա, քո կարծիքը հայտնի, բայց եթե դու մտնում ես ուղիղ եթեր ու մարդիկ քեզ հակառակվում են, ինչ տռուսի, ինչ բան, դու եթե լուրջ տղա ես, եթե դու լուրջ մտածում ես ես երկրի համար, ուրեմն հարգիր երկրի քաղաքացու կարծիքը, անկախ նրանից քո հետ համաձայն ա թե չէ, ես ինչ ես վիրավորում դու մարդկանց, ինչ ես վիրավորում, մտնում ես ուղիղ եթեր ու վիրավորում ես, ու դա գտնում ես, որ ճիշտ ա, ճիշտ չի եղբայր, մի արա տենց բաներ, ու այո, ես էլ դեմ եմ, ամեն ինչ չի, որ թույլատրելի ա, ամեն ինչ չի, որ ազատություն ա կոչվում, ամեն ինչ չի, որ ինչ ուզես կարաս անես, մեկ-մեկ էդ ամեն ինչը վերածվում ա լկտիության ու շատ հաճախ դավաճանության ու լիքը-լիքը հարցերում, նաև հետո մենք պրոբլեմ ենք ունենում մեր իսկ սրտաբացությունից, մեր իսկ ջերմությունից, մեր իսկ մարդասիրությունից. Իսկ պատմությունը ցույց ա տվել, ինչքան մարդասեր ես եղել, ինչքան որ խոնարհվել ես, ինչքան որ համամարդկային արժեքներ է գնահատել ես, այնքան ծոծրակի տվել են, մի մոռացի դու որտեղ ես ապրում, ինչ պրոբլեմներ ունես,
Ու ես էլ քո հետ միասին չպիտի մոռանամ դրա մասին։ Այո։ Չի կարելի, որ հայն ու ադրբեջանցին իրարից շփվեն։ Հիմա չի կարելի։ Ու շփվելուց էլ պիտի ստրախովքով շփվեն։ Իսկ եթե սիրում են, դա բնավ Facebook-ից դուրս շփվեն իրանց հետ, իրար հետ։ Դա երկուսով գնան ապրեն։ Քո նման ու իմ նման մարդիկ իրանք չունեն, իրանք այդ քայլը գովերք են, կարան լռեն, ոնց որ լռում են շատերը։ Մի բարձրաձայնի, մի գովա, մի մարդու։ Որի համար Երաբլունում պարկած են։ Թուրքը մնում է թուրք։ Թուրքը մնում է թուրք։ Մի օր կհանդիպենք, ես քեզ կբացեմ դրա մասին, ես իմ արմատներով Ղարաբաղցին ու քեզ լիքը պատմություն կարամ պատմեմ, որ խաղաղ ժամանակաշրջանում թուրքը ինչ էր արել։ Ընդհանրապես, ժողովուրդ, ես ուզում եմ, որ լավ լինի, ես ուզում եմ, որ ամեն ինչ մտածողության հետ կապ լինի, ազգային մտածողության հետ կապված լինի։ Մենք այդ խնդիրն ունենք, եթե մենք այդ հեղափոխություն ասվածը արել ենք, ուրեմն պետք է մի կարծիքի լինենք, մի ուսմունքի ու մի դրոշակի, ու նման աղանդներ ասեմ, նման խեղկատակություններ մեր պապերը գերեզմանի մեջ պիտի ֆռան, չգիտեմ, ոչ մեկ ոչ մեկին իրավունք չունի նեղացնելու, ունենք կարծիք հայտնելու, հայտնենք, բայց ոչ մեկին մի նեղացրեք, հերիքը